Բարի երեկո, հարգարժան հյուրեր, Փագագիծն է եթերում։ Արդեն Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղի համար ավանդույթ է դարձել դասական երաժշտության փառատոնները։ Հերթականը տեղի ունեցավ օրերս, որը կրում էր վերածնունդ խորագիրը և որը նվիրված էր երկրաշարժից Փյունիկված մեր քաղաքին ու նրա բնակիչներին։ Այսօր ես տաղավար եմ հրավիրել փառատոնի կազմակերպիչներին և մասնակիտական հանձնաժողովի անդամներին։ Բարի երեկո, հարգարժան հյուրեր, և շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Այժմ ներկայացնեմ իմ հյուրերին, որոնց հետ կծավալվի զրույցը։ Ինձանից ծախ, Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի վոկալի բաժնի պրոֆեսոր Ռեբեկա Օջախյանն է, Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի դաշնամուրի ամբիոնի դեկան պրոֆեսոր Իգոր Յավրյանը, համեցեք, Կոմիտասի անվան կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղի դաշնամուրային ամբիոնի պրոֆեսոր Նելի Գոզելյանը և Գյումրու մասնաճյուղի վոկալ տեսական ամբիոնի վարիչ պրոֆեսոր Սիլվա Վարդանյանը։ Որպես առաջին հարց, կուզենալ համառոտ ներկայացնեք փառատոնը, ինչպես ծնվեց դասական երաժշտության փառատոն անցկացնելու գաղափարը։ Խնդրեմ։ Համեցեք։ 2007 թվին Գյումրու մասնաճյուղը, Երևանի պետական կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղը տոնեց իր 10-ամյակը։ Եվ տարբեր միջոցառումներ կազմակերպվեցին, որոնց թվում եղավ նաև մեր երիտասարդ երաժիշտ կատարողների փառատոնը։ Իհարկե դա սկիզբ էր, իհարկե դա ավելի շատ ցանկություն էր մեծ այսպես փառատոն անցկացնելու համար, և մենք որոշեցինք ընդգրկել այդ փառատոնի շրջանակներում բոլոր մասնագիտությունները, և պատկերացրեք շատ հետաքրքիր ձևով և կազմակերպչական աշխատանքները անցան և կայացավ փառատոնը։ Մենք ունեցանք հյուրեր ամբողջ հանրապետությունից և ծվով 400 հոգի մասնագիտներ։ Այս տարի տեսնելով այդպիսի ընթացք փառատոնի հաջողություն, մենք որոշեցինք մի փոքր փոխել կազմակերպչական տեսակետից հարցեր և որոշեցինք անցկացնել երկու ուղղությամբ՝ դաշնամուրային երաժշտության և վոկալ երաժշտության կատարողների փառատոնը։ Փառատոն արդեն փաստ է։ Խնդրում եմ իմ հյուրերին ներկայացնել իրենց տպավորությունները փառատոնի մասին։ Ոչ մեկից գաղտնիք չի, ոչ մեկից համար գաղտնիք չի, որ այսօր մեր դասական երաժշտությունը մի փոքր յետին պլան է մղված։ Դա ցավալի է, բայց փաստ։ Այս փառատոնները հնարավորություն են տալիս մեկ անգամ ևս և երեխաներին շնորհալի և դաշնամուրային բաժինը, և վոկալ բաժինը, և բոլոր բաժինները իրենց ցուցաբերեն լավ տեսանկյուններից։ Դա շատ ուրախալի փաստ է, բայց ես ուզում եմ խոսել Երևանի կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղի տնորենի, Կարինե Ավդալյանի այդ շնորհակալ գործի մասին և հարգանքով մեծ և շնորհակալությամբ ուզում եմ նշել, որ տարիներ շարունակ ես ուրեմն հաճախել եմ Գյումրու մասնաճյուղի կոնսերվատորիա որպես մաստեր կլաս անցկացնող, լսել եմ բավականաչափ լավ երաժիշտների, լավ երգիչ երգչուհիների, ոչ մեկի նկատմամբ նա անտարբեր չի անցել, շատ մտածում է սաների մասին, դա շատ մեծ գովելի արարք է։ Այդ աշխատանքը, որ նա է կատարում, ես ուղղակի իմ հարգանքի դուրքն եմ ուզում մատուցել իրեն։ Շնորհակալություն, պարոն Յավրյան, խնդրեմ փառատոնի մասին ինչ կասեք։ Առաջի հերթին ես անպայման ուզում ասել ձեզ, որ ես շատ ուրախ եմ
աշխատել եմ գյումրեցիների հետ, ասեմ ինչի համար, որտեվ մենք բոլորս գիտենք, որ Գյումրի դա միշտ եղել է մշակույթի կենտրոնը, այն ժամանակ է, որ Ալեքսանդրոպոլը եղել է մեծ քաղաքը, ներողություն Հայաստանում շատ քիչ կար այդպիսի քաղաքներ, և ամենաուրախալի ինձ համար, որ այդ սարսափելի դեպքից հետո, որ եղել է 20 տարի առաջ, ես տեսնում եմ, որ մարդիկ նորից ուրախ են, այդ ամենակարևոր ինձ համար, և անշուշտ դա կարևոր է ոչ թե մենակ մեզ բոլորիս համար, առաջի հերթին գյումրեցիների համար, որտեղ դրանք զգում են, որ դրանք դառնում են նորից այդ կենտրոնը մշակույթի, տեսեք այդ փառատոնում հավաքված են երեխաներին, Ալավերդի, Չեմալում, Դիլիջանի, Չարենցավան, Երևան, Տահուշ, դժվար է հիմա, գիտեք են սար ժամանակ անցին, այո, գիտեք դա ուղղակի ինձ համար, ես ապշեցի, որ տեսա այդ ծրագիրը, ինչքան երեխեք կարելի ասեն, և իհարկե արվողալի էլ փաստը, որ ծնողների հետ գալիս են, շատ ու շատ իր լսում են, և իմ խորին մանը համուսված, ես համուսված եմ, որ այդ երեխան, որ զբաղվում է երաժշտության, ինքը մեծանում է մի քիչ ուրիշ, ավելի լավ լինում է, հասկանում եք, ոչ անպայման ասեմ դասական երաժշտության, ժողովրդական, եթե այդ երեխան լավ ազգում, դա էլ է շատ մեծ հարստություն, այդ մեր արմատներ են, ինչ կարող եմ ասել, իսկապես ես զարմացած մեզ այդ պաստով, որ ձեր մարսպետը, ներողություն ասկանում չի նշում, կինը շատ սիրուն է, կենց կինը, ինքն էլ ես զգացել, ինչ կան, ինքը միասին է իրա օգնությունը, գիտեք, եթե մարսպետը հասկանում են, որ մշակույթը համար առաջինը, ուրեմն ամեն ինչ նորմալ կլինի, որտեղ առանց մշակույթի ոչ մի արտադրություն չի լինի։ Շնորհակալություն, մենք կանրադառնանք այդ հարցին, պարզապես սա ինչպես ասում են դրսի կարծիք էր, այն ինչ տեսանելի էր, վերջին արդյունքը քննադատեցինք, այդ ուզենայի, որ դուք խոսեիք, թե ինչի գնով հասակ այդ վերջին արդյունքին, ինչ աշխատանքներ տարվեցին, դժվար էր, հեշտ էր, ինչ խոչընդոտներ եղան, համեցեք։ Ես ուզում եմ մի փոքր հետ գնալ, մենք այդ գաղափարը զարթնեց մեզ մոտ ծնվեց Ավդալյան Կարինեի ներկայությունից, որովհետև նրա ակտիվությունը մեզ ոնց որ ուշ տվեց, որ դժվար է այս ինչ-որ կատարվում է, որովհետև այո երեխաները շիրակը ընդունակ դաշտավայրը, բայց երկարտարիներ, պայմանները, երկարտարիներ, երեխաները ոնց որ հետ էին գնացել, այդ ամեն ինչից, երաժշտությունից հատկապես դասական, հիմա այս երկորը իգր մարդին նմիշներ տեսավ, և մենք հետ դա գիտենք երկրորդային է, ոգևորություն կա, սիրուն հակրված, լավ նվակում են, աշխատում են իրանց լավ պահել, դե ես խոսում եմ տաշնամուրային բաժնի, գիտեք ոնցոր շատ մեծ ոգևորություն կա, մենք շատ ենք ոգևորված, ուրախ ենք անչափ, համեցեք տիկին Վարդանյան, շատ բազմատեսակ է փառատոնի նշանակությունը, գիտեք, այստեղ մեկ հարցով պատասխան դժվար է ունենալ, այստեղ և տեսանելի է դառնում աշխատանքը, տարիների աշխատանքը, ինչ խոսք դա մի օրվա արդյունք չի, այստեղ մենք տեսնում ենք, թե ինչ սերունդ ունենք, ինչ ունենք մեր ապագայում, ամենայն դեպս այն երեխաները, որոնք որ գալիս են ելույթ են ունենում, արդեն ստեղծում են այն պատկերը, թե ինչպես կարող է ընտանալ մեր աշխատանքը, այստեղ մեծ ոգևորություն ապրում են երեխաները, բեմը ունի մի կախարդական, այսպիսի գիտեք, ուշ և արտնացնում է իրենց մեջ կրգնագի ցանկություններ, դա էլ մեծ նշանակություն ունի,
իսկ որպես վոկալ երաժշտություն, ես այստեղ ուզում էի ասել, որ գիտեք, մի փոքր այս ընդհանուր ընթացքում մուրացված է մի այսպիսի պարս հասկացողություն, երկը առաջի երթին պահանջում է ձայն, հիմա ինչ-որ չապով ընդունված է, որ կարող են բոլորը երկել, կարող են բոլորը երկը սովորել և կադարել, մենք տեսնում ենք, այո, տեխնիկան է, երկը թարնան աստեր, միշտ չէ, որ համապատասխան ճաշակ և մանգարտակ են ցուցաբերում այդ շոուները, բոլոր տեսակ կազմակերպված ես չեմ ուզում այնտեղ խորանալ հարցում, ամենայն դեպս, իսկ այս օրերի ընթացքում մենք լսեցինք նաև բնական ձայներ, որոնք որ դասախոսների, դասատուների ձեռքերում սկսում են փայլել, սկսում են հդակրկիր, այո, հղված, և սկսում են կրկնագի և երակետ հդակրկիր երկներ այդ ուզենավ այս առումով խոսակցությունը շարունակի Տիկին Հոճախյանը։ Այ օրինակ այս փառատոնը բաժանվեց է երեք մասի, միջին տարիքի, փոքր տարիքի, միջին տարիքի և միջին տարիքից մի քիչ ավելի բարձր, այսինքն միջև 14 տարեկան, 14-ից 18 տարեկան, 18-ից բարձր, այսօր մենք վերջացրել ենք միջև 18 տարեկանը, ասեմ ձեզ, տարբեր մարզերից են եկել, տարբեր երեխաներ են, մեկը հուզվում է, մեկը չի հուզվում, մեկը չի գիտի ինչ անի, մեկը հպարտ և սահուն երկեցողություն ունի, բայց սկսած են ամփորձ երեխաներից միջև փորձված պրոֆեսիոնալ կատարումները մեզ համար ամեն մեկի հետ մենք ապրում ենք, և շատ ուրախալի փաստ է, որ այս տեսակ փառատոնները հնարավորություն են տալիս ասելու, որ Գյումրին, այն Գյումրին, որ ընդամենը մի երկրորդ տասնամյակն է արդեն մտնում, որ այս տեսակ դժբախտություն ունեցավ, այն արվեստի քաղաքը, հիմա եթե փառատոնի խոսքերով ասեմ, ես երևի թե կասեմ, որ փառատոնը ասում է, որ Գյումրի, ուղղակի մենք ձեր ապագայի նկատմամբ լցված ենք անխախտ հավատով, ուրիշ ասելիք չունեմ։ Լավ, ինչ կասի պարոն Յավլյանը։ Ես կուզենայի, չէ, իհարկե, ես շատ կուզենայի, որ իսկապես կդառնա ավանդական և արդեն երկրորդ անգամ, և ոչ երկրորդ, և ամեն տարի լինի տարբեր մասնակիցները, այո, հա, տարբեր բաներ, որ այս տարին դաշնակարները վոկալ, մյուս տարի կարող, որտեղ դե դժվար է միանգամից բոլոր հավաքել, առաջի անգամ հետ ենց արեցին, երևի շատ դժվար է, հա, ես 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 հա, իհարկե մենք և Տիկին Հոճախյանը և ես ունենք մի փոքր բաներ, որ խորտակցենք հետո ձեզ հետ, այսպես որ մյուս տարի ավելի լավ, ավելի բարձր մակարդակով անցկը, միայն բանը նվագելու, այսպես կկատարելու մասին խոսքը, մնացած հարցերին ամենա բարձր մակարդակով է նատը։ Գիտեք ինչ, ինձ հետաքրքրում է, փաստորեն փաստ է, որ երկրաշարժից հետո տնակային պայմաններ, դպրոցները բոլորս էլ հիշում եք, չկային անգամ նորմալ գործիքներ, որտեղ երեխաները պիտի սովորեին, աշխատեին, այսօր մրցունակ է Գյումրու, հա, Գյումրու երաշտական դպրոցներն ավարտած շրջանավարտը, պաստորեն հանրապետության բոլոր մարզերից է, չէ, հրավիրված այդ փառատոնի մասնակիցները բոլոր մարզերից էին, այսպես Գյումրու շրջանավարտները տարբերվեցին, կամ գուցե տարբերվեցին ավելի բարձր մակարդակով։ Երևի մեր ավակնդիները ավելի համեցեք։ Ես ուզում եմ նշել, ես անուններ չեմ կարող նշել առայժմ, որովհետև դա վաղը, երբ որ ամեն ինչը կվերջանա, երբ որ գալա համերգին, արդեն կհայտարարվի իրենց մրցանակները, այդ ժամանակ անունները կտրվի, միայն մի բան ունեմ ասելու, փաստը փաստ է, որ ոչ միայն Գյումրի քաղաքը, այլ Գյումրին հարակից բոլոր այդ շրջանների, այդ բոլոր երեխաները ամեն մեկը իրեն արժանի տեղը ունեցել է, և Գյումրին ոչ միայն այսօր, Գյումրին միշտ տվել է լավագույնս երաժիշտներ և երգիչ երգչուհիներ, մանավանդ փողային բաժինը, ես առիթ եմ ունեցել լինելու եստեղ շատ համերգներով,
Եվ միշտ է պարտացել եմ, ես շատ եմ սիրում Գյումրին։ Եվ տա աստված, որ միշտ ծաղկի լինի են հին Գյումրին, որ կար, որ արդեն իրեն ճանապարին է։ Համեցեք, պարոն Եվրիա։ Ես արդեն երրորդ տարի, որ գալիս եմ, այս մաստեր կլաս անցկացնում եմ ձեր, այսինքն մեր մասնաճյուղում, ձեր օջախում, և կարող եմ ասել, որ անշուշտ տարից տարի բարձրանում եմ մակարդակը, և նույնպես չեմ կարողանում դեր ոչ մի բան ասել, այո, որտեղ մի, և շատ ուրախ եմ, որ կան Հոսկը ոչ թե անձանց մասին այլ ընդհանուր երևույթի։ Իհարկե, եթե կան հետենց երեխաներ ուրեմ ընդհանուր, ավելի բարձր է հասկանում։ Եվ ես համոզված եմ, որ վախներ պետք է ինչ-որ մեզ համար նոր երեխաներ կայո, մենք այո, հա, ես համոզված եմ, որ վախներ մի հետաքրիր բաներ կլսենք անպայման։ Ես մեկ բան եմ ուզում ավելացնել, ներող կլինեք։ Այսքան ժամանակ ես գնացել եկել եմ, շփվել եմ բոլոր դասախոսական գազմի հետ, զարմանալ հրաշ բան է կատարվում, ես վոկալ բաժնից եմ, գալիս եմ վոկալ բաժնի հետ աշխատելու, անկախ ամեն ինչից, վոկալ բաժնից եմ ես, դաշնամուրային բաժին, ջութակարների բաժին, մյուս բաժին, բոլորը շատ մեծ հարգանքով ու ակնածանքով են վերաբերվում, ես նույնպես բոլորի նկատմամբ, ես ուզում եմ նշել, Գյումրու մասնաճյուղի բոլոր դասախոսական կազմի մասին եմ ուզում ասել, որ նվիրվածությունը չափից ավել է, նվիրվածությունը, նրանց նվիրվածությունը ամեն մի ուսանողի նկատմամբ, զարմանահրաշ բան է կատարվում, որի համար շատ ուրախանում եմ։ Փաստորեն Գյումրու կոնսերվատորիան կարելի է ասել այսպես մանկության տարիքում է։ Համաձայն մանկության տարիքում է, բայց բավականաչափ լուրջ իրավիճակում։ Լուրջ հայտ է ներկայացնում։ Այո, բայց կուզեմ իմանալ, այ որպես ավակ ընկերներ զգում եք Երևանի պետական կոնսերվատորիայի օգնությունը։ Անպայման։ Նրանց հոգատարությունը առաջի օրվանից, գիտեք, առաջի ստեղծված օրվանից մենք միշտ եւ զգացել ենք այդ ոչ անտարբեր լինելը։ Եվ կարիքն ենք ունեցել, և միշտ կարողացել ենք դիմել, երբեք չենք անարմար վիճակի մեջ գտնվել, թե ինչ-որ պատկերացնել, թե պատասխան չենք ունենալ, մեր աշխատանքները միշտ եղել են միասին, և ես ուզում եմ, որ հիմա հենց ասեմ, որ Գյումրու մասնաճյուղը միշտ հիշում է, որ իր սկզբում կանգնած էր մեր մահբուղում, մեր Երևանի կոնսերվատորիան, միշտ հիշում է, ինչպիսի մասնակցություն է ունեցել մեր կոնսերվատորիան այս կայացման համար, մեր աշխատանքների համար, և ամենակարևորը այն, ինչ որ նշում է Ռեբեկ Սուրենան, դա գալիս է եւ իրենցից երևի, և այս տարիների աշխատանքի ընթացքում մենք դա ենք տեսել, մենք հենց սկզբից աշխատել ենք այսպես, իսկ հիմա այս վերջին տարիների ընթացքում ավել քանս միշտ, և մենք հույսով ենք, որ այդպես է պիտի շարունակվի աշխատանքները։ Ինչ խոսք, այս կամ ջերմ խոսքերի մեջ մենք լավ պատկերացնում ենք, թե ինչպեսի խնդիրներ և բարդություններ դեռ ունենք մեր դեմ, որովհետև չենք կարող ասել, որ այո, հասել ենք բարձրունքի և անելիքներ ինչ-որ չունենք, թե ինչ ոչ, մենք լավ պատկերացնում ենք, և ցանկությունները մեր ավելին են, քան ասենք հասած մասնավորապես այն ոլորտն է, որ ամենօրյա տքնաճան աշխատանք է պահանջում, անընդհատ, ոչ մի րոպե հանգիստ։ Այ ինձ հետաքրքիր է, կիսում եք դուք այն մտահոգությունը, իմ մտահոգությունը, որ դասական երաժշտությունը փաստորեն այսօր շատ քիչ լսարան ունի, այ կոնսերվատորիան եւ պետական Երևանի կոնսերվատորիան եւ Գյումրու մասնաճյուղը իրենց առջեւ խնդիր տեսնում են մեծացնել այդ լսարանը, եւ եթե այո, ինչպես, ինչ ճանապարհներով։ Այ երկու խոսքով ես ուզում եմ դրա մասին խոսել, դուք ասեցիք դասական երաժշտությունը քիչ լսարան ունի, դասական երաժշտությունը քիչ լսարան չունի, դասական երաժշտությունը ուղղակի զրկված է հեռուստատեսությամբ պրոպագանդվելու այդ հնարավորությունից, որովհետև այսօր ես չգիտեմ, ես հիմա այսպես հաղորդման մեջ ուղղակի ես իմ խոսքս եմ ուզում նշել, ես դա ավելի գլոբալ մեծ թեմա է, դա, և շատ ցավոտ,
Այսօր մենք հանրապետությունում ոչ միայն Գյումրին, այ երկու տարի առաջ ամբողջ այս երաժիշտ երեխաները մեկնեցին արտասահման, ով իմացավ այդ մասին, ինչպիսի մեծ հաջողություններով վերադարձան, ով իմացավ այդ մասին, ոչ ոք։ Այսօր ամբողջ ուրեմն բոլոր հերոստալիքների ուրեմն էֆիրը զբաղված է էստրադային երկացանքով, բավականաչափ մեծ աստղերով, նաև ես ուղղակի մի քիչ ավելի համեստ եմ, որպեսի որակումներ տամ, բայց ես ուզում եմ անդրադառնալ, որտև Գյումրին շատ երաժշտասեր ժողովուրդ է, ես ուզում եմ անդրադառնալ այդ հարցին, որ մի քիչ ավելի սիրեն այն արմատները, Կոմիտաս, մենք հրաշալի երաժիշտներ ունենք, ինչպես կարելի է ուղղակի թեթև երաժշտությամբ բավարարվել, և կլիպներ, կլիպ են ասում դրանք ձայնատուցումներ, տեսահոլովակներ նկարահանել, ասենք, և դրանով դառնալ աստղ, ես նրանց ուրեմն շոուն, դա շոու է, այն նրանց շոուն է, բիզնես շոու, շոու բիզնես են անվանում, բայց կլասիկան դա դարերից եկած, ժողովրդին, եթե մեր ժողովրդին պիտի ճանաչեն, դա պետք է ճանաչեն մեր արմատներով, մի քիչ ավելի հերուստատեսության բոլոր ուրեմն ալիքների տնորենները պիտի մի քիչ ավել մտածեն, մի քիչ ավելի չգնան ֆինանսների ետևից, շատ ներողություն եմ խնդրում, այլ պիտի վերադառնան իրենց արմատներին և մի քիչ ավել պրոպագանդեն մեր կլասիկան, մեր դասականը, որով մենք աշխարհ ենք դուրս գալիս և զարմացնում Արամ Խաչատուրյանով, Զարա Դոլուխանյանով, Հրանուշ մեր Առնո Պապաճանյանով, մեր մեծերով, ինչև է, Նարությունյան, Ալեքսանդր, Հայկանուշ Դանելյանով, դա էի ուզում, իմ խոսքս և խնդրանքս միայն դրա մասին է, ուրիշ ոչ մի ասելիք չունեմ, ամեն մի բիզնես իրենը պիտի ունենա, բայց իրեն չափի մեջ, բայց նաև ամենակարևորը չպիտի մոռանալ արմատները, քիչ առաջ տակասեցի, իհարկե, իսկապես է տենց ցավալի է, բայց այդ հարցը շատ խորը և դժվար է լուծել մի անգամից, որտև այդ սիտուացիան ամբողջ աշխարհում հիմա, ամբողջ աշխարհում այդպես է, և դա կախված է շատ-շատ ուրիշ հարցերով, դրա համար այսօր դժվար է մենք, որ կարողանանք, բայց ինչ ասեց Տիկին Օջախյանը, իսկապես պետք է մտածեն այն մարդիկ, ումից կարող են օգտակար լինել, և որտև ես նորից ասեմ, առանց մշակույթի ոչ մի բան չի լինի, իմացեք, ոչ մի արտադրություն, ոչ մի բան չի լինի։ Ես ուզում եմ մի բան ավելացնել, ներողություն, այ գործարարներին եմ ուզում դիմել, շատ հրաշալի, շնորհալի ուսանողներ ունենք, ավարտած լավ երգիչ երգչուհիներ ունենք, որոնք հայտ են ներկայացնում իրենց ձայնագրություններով միջազգային մրցույթների, և այդ հայցի պատասխանը ստանում են, հրավերքը ստանում են, փող չունենալու պատճառով, ես բազմաթիվ օրինակներ գիտեմ, որ չեն կարողանում երեխաները գնալ, եթե հարգելի գործարարներ, եթե դուք հնարավորություն ունեք հազարավոր դոլարներ ծախսելու մեկ ձայնա տեսահոլովակ նկարահանելու տալու, ասենք, էստրադային երգչուհու կամ երգչի համար, խնդրում եմ օգնեք նաև այն երգիչ երգչուհիներին, որոնք իսկական արվեստ են ներկայացնում։ Ավեր ասեմ, ներողությունն ամենազարմանալի է, մեզ համար հողանարություն անում եմ միատ ճապոնացի, միատ շվեցարացի, մեծ հաճույքով, և կարող եմ շարունակել, հասկանում եք, մեր երեխեքին, մեր ուսանողներին, իսկ մեր թոշակը տալիս են, ուհարկում են մրցույթներին, հասկանում եք, դրանք են անում, ոչ թե միայն ուզում եմ իմ շնորհակալական խոսքը ասել մեր ուրեմն մշակույթի նախարարությանը, որ աջակցել է մի լավագույն
լավ երգչուհու, որ մեկնեց Կալինինգրադ Զարադուխանյանի միջազգային միջազգային մրցույթին եւ երկու մրցանակով վերադարձավ, այս շնորհակալ ենք մեր մշակույթի նախարարությանը, որ օգնեց այդ երեխային։ Նաև շնորհավորում ենք այդ մասնակցի դասախոսին, որովհետև Ռեբեկա Սուրենյանը պատրաստել այո ծառիներ շարունակ։ Երբ ես ասում եմ այսպես մտահոգություն ցուցաբերել, որպիսի մեծանա դասական երաժշտություն սիրողների լսարանը, բնավ ես չեմ մտածում, որ հասարակությունը ամբողջովին պիտի կարողանա անկալել, հասկանալ ու սիրել դասական երաժշտությունը։ Պարզապես ես խոսում եմ դաստիարակության մասին։ Այ կարծում եմ հենց այստեղ է ցեր դերը, նաև որքան ինձ հայտնի է, դուք ունեք վարժարան մասնագիտացված։ Այդ տեսնում եք, որ եթե ասենք դպրոցահասակի երեխայի ականջը, այսպես ասեմ, սովորի լսել այդ երաժշտությունը, կամաց-կամաց նա կմոտենա այդ երաժշտությանը, կամաց-կամաց այդ դահլիճները չեն դատարկ մնակը լցվեն։ Եկ ուզենամ այս մասին խոսեք։ Գիտեք ինչ, ճիշտ խոսեցիք դրա մասին, մենք ունենք վարժարանը, և ես ասեմ, որ արդեն 3-4 տարի է արդեն վարժարանը կա, մենք զգում ենք տարիս տարի երեխաների հոսքը այդտեղ, այսինքն ուզում են կլասիկ երաժշտություն երգել, նվագել, ուզում են, ցանկություն կա, այդ հնարավորությունը մենք իրենց տալիս ենք, մենք ընդունում ենք մեծ սիրով, ընդունակությունով և մեծ սիրով, դասավանդում են կոնսերվատորիայի մասնակիցները, պրոֆեսորները, մեզ որ դասավանդման շնորհքը, դասավանդման պլանքեն բարձր է, հույսով եմ, որ մենք Իգոր Մարտիրոսյանի մենք ձեզ կտանք կադրեր, մեզ կվեցնենք կադրեր, շատ մեծ հույսեր ենք կապել մեր վարժարանի հետ, ճիշտ ասած։ Իսկ ինչ կարծիքի եք, այ կան չէ, այսպես մոտային դուրս տալու այդ քաղաքարն էլ կա, այդ գալիս են պարզապես, որովհետև հաճելի է, պարզապես, որովհետև լավ շենք է, պարզապես, որովհետև այդտեղ են հարմար գտնում, թե գալիս են, որովհետև ներսից թելադրանք ունեն։ Իսկ թվում է ներսից։ Այո, այո, ես չեմ գտնում, որ պարզապես շենք է։ Ձեզ ասեմ, ես ամբողջովին խոսում եմ ինձ, շատ տղաներ են եկել այսօր, ես նկատել եմ, նույնիսկ ասեցի հաշվ եկել է տղաները, ոնց որ թե շատ են, ես շատ եմ ուրախանում տղաների կարստով, նույնպես տղաները կարող է, եվ դա շատ լավ բան է, գիտեք ես գտնում եմ, որ տղամարդն ա գալիս, տղան ա գալիս ասեն իր ընդունակությունով, իր շնորհքով, ուրեմն մենք վատ չենք, ես կարծում եմ, դուք ճիշտ եք, ես մի բան եմ ուզում ավելացնել, նայեք, մեր մասնագիտությունը, երաժշտի մասնագիտությունը, այսօրվա հնարավորությունների մեջ երևի քչի, եթե հաշվեմ, քիչ վարձատրվող մասնագիտությունն է դա, սա ես ուզում եմ ասեմ, դա նվիրվածությունն է, որ ոչ միայն պիդագոգների, այսինքն դասավանդողների համար, այլ նույնիսկ ուսանողների համար, նրանք բոլորն էլ շատ լավ գիտեն, որ կամ պետք է լինես բավականաչափ բարձր ծավալի երաժիշտ, որ միջազգային արենա դուրս գաս, կամ պետք է սովորական, ասենք, լինես նվիրյալ ուղակի, եթե գալիս են այսօր, եթե գալիս են դասական երաժշտությունը ուսուցանելու, ուրեմն գալիս են իրենց ցանկությամբ, իրենց ընտրությամբ, միմիայն, իրենց ընտրությամբ։ Համեցեք Տիկին Վարդանյան։ Իհարկե, ինչ խոսք, կան պահեր, որոնք որ անհանգստություն են առաջացնում, որովհետև ոչ այդքան այդ չափով, ցանկալի չափով կա հոսք դեպի դասական երաժշտություն, բայց ես ուզում եմ այստեղ մենք լինենք ավելի ռեալ, ասում եմ, բոլոր ժամանակներում եղել է, եթե կարելի այդպես անվանել, տարբեր երաժշտություն, և մենք չպետք է վախենանք նաև, որ կա մի այլ հոսքեր, որոնց որ շտակսկրում են, դա բնական երևույթ է, բայց կա դասական երաժշտության մի շատ կարևոր հանգամանք կա այստեղ, այդ դաստիարակություն բառը, որ մենք ասում ենք, դա դարերով ուսումնասիրված և հաստատված հասկացողություն է, դասական երաժշտությունը կեշտում է ոչ միայն գաղապարը, նաև հոգին, այլ է թե չիմանալով դասականը, միանգամից լսում ենք
տարբեր, ասենք, երաժշտություններ, և չենք կարող ճիշտ կողմորոշվել, չենք կարող գտնել մեզ, և մեր հոգու այսպես կազմվածությունը խախտվում է, բարտանում է մեր բոլոր տեսակ, այսպես մտածելակերպը, դա այլ է, իսկ այլ է, երբ որ երեխան ստանում է դասական դաստիարակություն, և հետո ավելի ամուր է բոլոր տեսակ հոսքերի վերաբերյալ, իսկ կյանքը չի կարող կանգնել տեղում, և բազմատեսակ է, և գնում է առաջ իր տարբեր երևույթներով, մենք պիտի կարողանանք հաստատել մերը, պահել մերը, բայց դա չի նշանակում, որ լրիվ ասենք, որ մյուսները չեն կարող լինել։ Այո, Տիկին Օջախյանը աշտարացիորեն նշեց հեռուստատեսությունների դերը, լրատվամիջոցների դերը, դասական երաժշտությունը պրոպագանդելու գործում, լիովին կիսում եմ ձեր կարծիքը, բայց մտածում եմ, որ նմանատիպ փառատոններն էլ անշուշտ իրենց նշանակությունը, իրենց դերը կունենան, մանավանդ այս պահին ես մտածեցի, որ այդ ձեր կալահամերգը, եթե ոչ այս տարի, համենայն դեպս հաջորդ տարիներին, դա աստված շարունակական լինի ձեր այդ փառատոնը, կարելի ավելի մեծ դահլիճներում կազմակերպել, կարելի ավելի լայն լսարան ընդգրկել, ու քանի որ մեր խոսակցությունը սկսվել էր փառատոնից, կուզենամ, որ վերջաբանն էլ լինի փառատոնով, հա, փառատոնի մասին խոսքով, որքան գիտեմ, վաղը փառատոնի վերջին օրն է, ի՞նչ ակնկալիքներ ունեք, կամ ի՞նչ կթողնի, ի՞նչ հետք կթողնի այդ փառատոնը մեր քաղաքի մշակութային կյանքում և ընդհանրապես մշակութի մեջ։ Ես երկու խոսքով կասեմ, շարունակի Սիրո Միխալովնա, ես այս փառատոնից ինչ սպասելիքներ, որ ունեի, պատկերացրեք, ստացել եմ ավելին այս երկրորդ փուլը ավարտելուց հետո։ Ինչ է սպասվում մեզ ոշտվածության առումով, թե ոչ միայն ոշտվածության, կատարումի առումով, իրենց կատարումի առումով։ Սա գիտեք ինչ է տալիս, մենք կենտրոնացված ենք կենտրոնական մեր Երևանի կոնսերվատորը, այո, մենք չգիտեինք, այս փառատոնի միջոցով մենք իմացանք, թե ովքեր են գալու մեզ մոտ, և կոնսերվատորը Գյումրու մասնաճյուղ, և ովքեր էլ որ կցանկանան, ինչու չէ, Երևանի կոնսերվատորը, մենք այսինքն մեր այսօր մեր աչքերով տեսանք մեր ապագան։ Պաստորեն Գյումրու մասնաճյուղը դարձավ այն մեր անը, այո, որը մեզ ծանոթացնում է ամբողջ մարզերի, ես մեր ապագայի հետ, և մենք չքնաղ ապագա ունենք։ Շատ շնորհակալ գործ է արել։ Այո, ես դրա համար ասեցի, սկզբից նշեցի, որ իսկապես ասում եմ, ազնվորեն եմ ասում, են ինչ որ արեց Գյումրու մասնաճյուղի տնօրենը, Կարինե Ավդալյանը, դա շատ մեծ շնորհակալ գործ է, շատ։ Հանեցեք, պարոն Եվրիա։ Մենք գիտեք, ամենացավալի, մենք աշխատում ենք, անում ենք, դասերակում ենք երեխաներին, և ամենացավալի է, որ նրանք հենց որ մեծանում ենք, հենց որ հասնում ենք ինչ-որ գագաթին, թողնում են Հայաստան։ Երբ որ դառնում են, ասեմ ինչի համար, հանգարց չկարծեք, որ նրանք գրում են միայն դրա համար, որ այնտեղ ավելի շատ են բարձր, ավելի ստանում են այդ բանը, բարձադրում, այո, բարձադրում, այո, ոչ թե դրա համար, ոչ դրա համար, մենք պետք է ունենանք մենեջմենտը, դասական երաժշտության մենեջմենտը, որ որպեսի մեր երեխաները, որոնք դառնում են արդեն միջազգային դուրս են գալիս, որ ստեղ մնան, թող գնան, թող համերգներ տան, բայց ստեղ լինեն, ոչ թե տեղավորվեն, այդ ամենասարսափելին։ Այդ ցավ, ամենացավալի է, այդ ցավ է։ Լավ, չենք կարողանել ինչ-որ բան, որպիսի չթրթի ձեր ասացում։ Առաջիկ հայլերը։ Աստված։ Էլի առաջիկ հայլը Գյումրին է անում։ Գյումրին։ Համեցեք։ Ես ուզում եմ մաղթել մեզ բոլորիս և մեր մասնագիցներին, և ընդհանրապես մեր ժողովրդին նորանոր հաջողություններ։ Գիտեք, մի անգամից ոչ մի բան չի լինում, թող այս փոքր քայլերը դառնան մեծ և շարունակելի, և բերեն մեզ նոր-նոր ուրախություններ, նոր վերելքների բերեն, և մենք ոչ միայն ասենք վերացնունդ է դա, այլ հաստատուն քայլեր են արվեստի
աշխարում։ Նաև արվեստի աշխարում է վերածնում։ Արվեստի աշխարում, այո։ Խնդրեմ, դիկին կյոզել է։ Մեծ հույսով ենք, շատ մեծ հույսով, շատ մեծ սպասելիքներ ունենք փառատոնից, վաղը վերջանում է, վերջին է, ես հույսով եմ, որ վաղ երեխաների անց կներկայացնեն, ինչ-որ պիտի ներկայացնեն, վաղներ խոսք ունեն ասելու, և կմաղթեմ մեր գյումրեցի երեխաներին, մեր գյումրեցի դասախոսներին, և առհասարակ գյումրեցի այն լսողը, որ ուզում է մեզ լսել, կամաց-կամաց. Կհասնենք մենք դրան, որ մեծ աուդիտորիա կունենանք, մեծ դալիչ կունենանք, չխոսեն դալիչի մասին, չունենք դալիչ, չխոսեմ ավելի լավ է, բայց երևի թե կհասնենք այդ հաջողությունների, ամենայն դեպս հույսեր որ կա ցանկությունները։ Եվ մի խոսք եմ ուզում ավելացնել, ուրեմն երբ կլինի գալա համերգը, այս ամփոփումը այս մեծ փառատոնի մայիսի 3-ին, մայիսի 3-ին, ես հուսով եմ, որ նկարահանումները կլինեն անպայման, և դա կլինի փառատոնի վերջին խոսքը, այս փառատոնի փակման և բացման և փակման և հաջողությունների վերջին խոսքը կլինի։ Շնորհակալություն, շնորհակալություն հարգարժան հյուրեր, շնորհակալություն ձեզ, նաև հարգարժան հեռուստատի տեղներ, որ այս մի քանի րոպեները կիսեցիք մեզ հետ։ Վաղը կհնչի դասական երաժշտության փառատոնի վերջնակորդը։ Ես չգիտեմ ինչու համոզված եմ, որ մեզանից յուրաքանչյուրի այսպես հոգու խորքում մի անկյուն կա, որը իրոք հասկանում է դասական երաժշտություն, որը կարոտ է դասական երաժշտության այդ մակրագործող հնչյուններին, և առաջարկում ու հորդորում եմ բաց պահել այդ անկյունը։ Իսկ նվիրյալներ, ինչպես տեսնում եք, նվիրյալների պակաս ու կարիք մենք այնքան էլ չունենք, պարզապես պետք է ընդառաջ գալ մեկս մյուսիս։ Եվ վերջում հիշեցնեմ, որ երաժշտությունը խոսելու աստվածային կերպն է, իսկ ով չի ցգտում դրա։ Փակագիծներ եթերում, անշուշտ պիտի հանդիպենք։ We'll be right back.